Հայաստան-Համահայկական հիմնադրամի միջոցներով Այգեպարի հրդեհ վաստաների բնակիչներին նույն գյուղում բնակարաններ են հատկացվել։ Այս մասին ազատությանը փոխանցեցին Տավուշի մարզպետարանից։ Այգեպարում բացի մասնավոր տներից նաև բազմաբնակարան շենքեր կան, հենց այդտեղ էլ կապրեն այս ընտանիքները։ Հակառակորդի գնդակոծության պատճառով անտուն մնացած Գևորքյանների ու Վարդազարյաների ընտանիքներն այսօրվանից կարող են տեղափոխվել իրենց նոր կացարանները։ Հիմնադրամի միջոցներով յուրաքանչյուր ընտանիքի հատկացվել է 3 սենյականոց բնակարան իր գույքով, ավտոտնակով, մինչ բնակարանների հատկացման մասին իշխանությունները որոշում կկայացնեին։ Ազատության այդ զրույցում անտուն մնացած 68-ամյա Արշալուս Գևորքյանն ասում էր. Անդրոյին ասեմ գյուղապետին, որպեսզի ստիմի կացարան ստեղծի, որպեսզի կարամ հարմարվում, չվտանում ստի վիճակը իջնի։ Հիշեցնեմ, հայկական կողմի պնդմամբ 2 օր առաջ գիշերը հայ-ադրբեջանական սահմանային Այգեպար գյուղի դրկից տները հրդեհվել էին հակառակորդի գնդակոծություններից։ 2 օր շարունակ հարևանի տանը պատսպարված Արշալույս Գևորքյանը ավերակների վրա արցունքն աչքերին պատմում էր կատարվածը։ Ինչ ասեմ, էլ ասիլի պյանչունը, իմ ասիլի քեսը, որ իմ տունը քանդվեց, մնացի որբ, կարոչում էլ արտահայտվում, իմ ես ամբողջ հարստությունս լրիվ կորցրի մուխիր շինեցի, ես ձևի սետաժանություն, գիտեմ թե ոչ մի տվելա չի էլելի։ Կրակը բռնկվել է հարևան Վարդազարյանների տնից։ Նրանք բարեբախտաբար տանը չեն եղել, ասում է Արշալույսն ու բացատրում հրդեհի տարածման պատճառը։ Արդեն որ բռնկվելա ժամը 3-ին, ես դուս եկա կողնուցն, այդպես տեսա, այդ դրա գրիշեն լրի բռնկված։ Էլ կրացին գո չհասցնան, կամ ուն թե ինչ մոմենտի տակ թեքեց, դա ին տան վրա, գրիշի վրա, ու էլ կրացին գո հասցնեն, կոնե մեր դոկումենտացիան հանանք, մեր շորեղ են հանանք, մեր տան ունեցվածքը, սա մի քանի ձերք տեղաշորենք ստից հանել, որպեսզի կարանք մի տեղ։ Արշալույսը ցույց է տալիս ավերված, մոխի դարձած տունը, գույքը, ոչինչ փրկել հնարավոր չի եղել։ Էլ տետա տայ վարլա տեղ, որդապը ես կարավատնին, որպես պատվալի կարավատնին, են առաջվա պատերազմանք։ Վեցողտ ընտանիք ստենք են ալսել են, սել ես ասիհար էլ, այս հալաձելնի մալաձելնի կատվը, ես աշխար խմիչկեղ են եմ ունացել մի 200 լիտրը, լրիվ էտ ասիհար վարի կնաց, ինչ մեզ ինչ մար հալ է։ Կրակից նաև ձեր մին է վնասվել։ Սա ես զիվ ել, սա իմ կրները սկանես, դատ ինչ վիճակի է։ Հրդեհից տուժած մյուս ընտանիքը, ինչպես ասում է գյուղապետ Անդրանիկ Այդինյանը, այժմ գտնվում է Ռուսաստանում։ Բռնկվեց, սկսեցինք գյուղի բնակիչները օգնել, որ հանգցնենք, կրակի դեմ անզոր էինք արդեն, չստացվեց ոչ մի բան, հետո կրակը կամաց-կամաց վառելով անցավ հարևանի տունը, այս տիպի գնդակներով են խփում։ Տավուշի մարզպետարանից փոխանցեցին, որ այժմ զբաղված են հրդեհից տուժած ընտանիքների նոր բնակարաների փաստաթղթերի ձևավորման աշխատանքներով։ Այգեպարը պետական սահմանից հեռու է 1.5 կիլոմետր, պաշտոնական տվյալներով ավելի քան 600 բնակիչ ունի, որոնց մի մասը սակայն հեռացել են գյուղից։